Վերջին մեկ շաբաթվա ընթացքում մեր հանրապետությունում այնքան ծյուն տեղաց, որքան ամբողջ ձմեռվա ընթացքում։ Թեև տեղումները կանխատեսված էին եւ դրա վերաբերյալ հատուկ նախազգուշացվել էր, սակայն ձյանայդ չափառատ տեղումները նույնիսկ հիդրոթերևութաբանության եւ մոնիթորինգի կենտրոնի մասնագետների համար էին անսպասելի։ Ինչ որ մենք ունեցանք, դա աննախադեպ էր մեր ողջ օթերևութաբանական պատմության ընթացքում։ Մենք ունեցանք հանրապետության տարվա այս ժամանակահատվածի մասին է խոսքը, մարտի 3-րդ տասնօրյակի Սյունիքի հովտային գոտում, Տավուշի հովտային գոտում, որոնք համարվում են մեր հանրապետության ամենատաք հատվածները, մենք երկու օրում ունեցանք բնակավայրեր եւ ձյան ծածկը հասավ մինչեւ 1 մետրի։ Հայաստանի լեռնային որոշ գոտիներում հիդրոթերևութաբանության եւ մոնիթորինգի կենտրոնը գրանցել է մինչեւ 6 մետր բարձրությամբ ձյան կուտակում, հատկապես Աշոցքում եւ հարակից բնակավայրերում։ Մարտի 3-րդ տասնօրյակում նման եղանակակլիմական պայմանները աննախադեպ են որ մեր ողջ օթերևութաբանական պատմության ընթացքում։ Ճիշտ է, ձյունը շատ դրական ազդեցություն կթողնի մեր տնտեսության, գյուղատնտեսության, ջրամբարների լցվածության, գետերում կայուն հոսքի ձևավորման վրա, բայց նաև պետք է ասեմ, որ մի շարք բնակավայրերում այն խիստ անհարմարավետ իրավիճակ է ստեղծել։ Ստեղծված եղանակային պայմաններում դեռևս մինչև այսօր հանրապետությունում կան գյուղեր, որոնք պարզապես կոլապսի մեջ են։ Բնակիչները տեղաշարժի հնարավորություն չունեն։ Ըստ Սուրենյանի, առատ տեղումները պայմանավորված էին Արևմտյան Սիբիրից եկող արկտիկական ցուրտ եւ մյուս կողմից միջերկրական ծովից եկող արևադարձային խոնավ տակոթային հոսանքների բախմամբ։ Դրանք բախվեցին հենց մեր հանրապետության տարածքի վրա, առաջացրեցին հզոր մթնոլորտային ճակատ, ինչի հետևանքով դիտվեց նման ինտենսիվության ձյան տեղումներ։ Սուրենյանը հայտնում է, որ մարտի 29-ից սկսած Հայաստանի արևադարձային լայնություններից մոտենում են տակոթային հոսանքներ։ Դրանց ներթափանցումը կշարունակվի մինչև ապրիլի 3-ը ներառյալ։ Այդ օրերին աստիճանաբար օդի ջերմաստիճանը հանրապետության ամբողջ տարածքում կբարձրանա 15-ից 20 աստիճանով, իսկ ինչ եղանակի սպասվում ապրիլին, Սուրենյանը մանրամասնում է։ Ապրիլին նախնական տվյալներով ի ուրախություն մեզ օդի ջերմաստիճանը կանխատեսվում է 1-2 աստիճանով կլիմական նորմայից բարձր, տեղումների քանակը մոտ եւ պակաս։ Որպեսզի այսուհետև եղանակն այլևս անակնկալ չմատուցի ոչ մեզ եւ ոչ էլ մասնագետներին, իսկ կատարվող կանխատեսումներն էլ լինեն առավել ճշգրիտ, հանրապետությունում կտեղադրվեն ժամանակակից նոր սարքավորումներ, կավելանա կայանների քանակը։ Հանրապետությունը համալրվել է 23 օթերևութաբանական ավտոմատ կայաններով, 6-ն էլ պետք է տեղադրվեն։ Ավտոմատ օթերևութաբանական կայանները հնարավորություն են տալիս ժամանակի ցանկացած պահին օնլայն ռեժիմով հետևել հանրապետության ցանկացած հատվածի օթերևութաբանական ընթացքին, պարամետրերին։ Այդ համալրումը շատ մեծ ձեռքբերում է հիդրոթերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնի համար, որը միանշանակ հնարավորություն կտա եղանակային կանխատեսումները առավել ճշգրիտ իրականացնել։ Լուսինե Գրիգորյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ Լուրեր։